Մարտի 10-ին ժամը 17:25-ին 25-ի սահմաններում Գավառի հրշեջ-փրկարական ծառայությունից ոստիկանության Գավառի բաժնում ահազանգ ստացվեց, որ Հայราวանք գյուղի մոտակայքում ճանապարհ-տրանսպորտային պատահար է տեղի ունեցել՝ մի տղամարդ մահացել է կամ վիրավորներ։ Դեպքի վայր մեկնելին օպերատիվ քնչական խմբեր առաջին հայացքից Սևան Մարտունի գետապ ճանապարհին տեղի ունեցածը 3 մեքենայի մասնակցությամբ վթար էր, բայց միայն առաջին հայացքից։ Հետախոզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում մար նոպերատիվ օրեն բարձացին եղելությունը Քննուսանը հայտնի տվյալներով մերսեդեսնո ժիգուլին կայանված են եղել իսկ Մարտիկ Ճամփեզրին կանգնած Վազ 21099-ի վարորդը մեքենայով ընթանալիս շեղել է ուղղությունն ու դիտավորյալ վրայերթի յենթարկել Ճամփեզրին կանգնածներին ու բախվել կայանված մեքենաներին Վրայերթի յենթարկվածներից 23-ամյա երիտասարդը, որը բնակվում էր Լճապ գյուղում, տեղում մահացել է իսկ մյուսները մարմնական վնասվածներով տեղափոխվել են Գավառ բժշկական կենտրոն Նույն հի վաս 21099-ի վարորդը գավառի բնակիչ 25-ամյա երիտասարդը մեքենայի մեջ եղել էր նաև, նաև նրա 23-ամյա եղբայրը པར་ձվել է որ առավոտյան կենցաղային հարցերի շուրջ միջադեպ է տեղի ունեցել իսկ այս դեպքում մեքենան փոխադրamiջոցից վերածվել էր հանցագործության գործիքի սپانցիան հատկանիշներով հարուցրել է քրեական գործ եղբայրները ձերփակալվել են նշանակվել են փորձակնություններ ձերնարկումեր միջոցառումներ հնարավոր զարգացումները կանխելու նպատակով հանգամանքները նախաքննությամբ པར་ձվում են Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով